Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում նույն տապանն է, եւ այսօր մենք զրուցելու ենք Լիբանանի ազդակ կուրատորի գլխավոր խմբագիր վերլուծաբան Շահան Գանտարյանի հետ, ողջույն Շահան։ Մենք անցյալ անգամ պայմանավորվեցինք, որ մենք զրուցելու ենք ամեն փորձենք գոնե ամեն 10 օրը մեկ ամփոփել կատարվող իրադարձությունները, որոնք Հայաստանում ավելի քան շատ են եւ ավելի քան վտանգավոր։ Ես կուզենայի, որ դու առանձնացնեիր անցյալ շաբաթվա կարևորագույն իրադարձությունները ըստ քեզ եւ փորձենք մեկնաբանել, թե ինչպես են այդ ձեր կարծիքով այդ մեկնաբանությունները ազդելու մեր ընդհանուր իրավիճակի վրա։ Շատ լավ, շնորհակալություն, հարգելի դիկրան։ Ուրեմն ամենա հատկանշական թեպքը, դրվակը, միջաթեպը այդ ադրբեջանական տրոշի բարձրացման խնդիրներ, որին հագաստություն եղավ, եւ դա կարծում եմ բադրվակ ծառայեց, որ ամբողջական շրջապագումի ենթարկե Ադրբեջանը Արցախում։ Եվ փաստորեն արդեն քաներորդ օրն է, որ ընդհանրապես նաեւ մարդասիրական բնույթի ուրեմն արակումները եւս չեն աշխատում, ծանր հիվանդները չեն տեղափոխվում, նրանք ովքեր գնացել էին չեն կարողանում վերադառնալ, այսինքն ամբողջական շրջապագումի տակ է Արցախը։ Հետաքրքիր է, որ Վաշնական Բաքուն շարունակում է հայտարարել, որ թեպի Արցախ ճանապարհը բաց է, բայց այնքան փաստացի է, որ ամբողջովին փակել են արդեն ճանապարհը։ Ուրեմն դրոշի թեպքը բադրվագ էր, կարծում եմ, որովհետև Ստեյության անվերջ վերսին սկսել են պահանջել իրենց սելացելով Զանգեզուրյան Միջանցքի բացումը, և դրա համար շտաբում են, բայց միաժամանակ նաև դարբեր չափերով խաղում են ադրբեջանցիները, այն առումով, որ Ստեյության նոյեմբեր 9-ի հայտարարությունը չեն հարկում, խախտում են սկսյալ ռազմակերիներից, վերջացրած Արցախի ամբողջական շրջապագումին, թեր չնայած Հայաստանի Հանրապետության Պետական Սահմանի, հատկապես Սյունիքի երասխի ուղությամբ գրագոցները, այդ բոլորը ջնշամիջոց են, և Բաքուն շարունակում է ջնշել, իր շտաբողականության հարազատ դրսևորում են այդ բոլոր գրագոցները, հրատատարի խախտումները, որի հիմնական նպատակը, կարծում եմ, ուրեմն նոյեմբեր 9-ի երագոմ հայտարարության 9-րդ կետի իրականացումն է, բացել ճանապարհը Նախիջևանը Հայաստանի վրայով գաբելու համար Ադրբեջանին։ Սա իհարկե միայն Բաքվի առաջադրանքը չէ, սա նաև Անկարայի առաջադրանքն է, և անվերջ հակասական հայտարարություններ են, մի կողմից գրագում են, մյուս կողմից Բայրամով հայտարարում է, որ Խաղաղության համաձայնագրի հերանգարները արդեն բացվել են, մենք գնում ենք Հայաստանի հետ ընդհանուր համաձայնության, և այն, կարծում եմ նաև, որ այստեղ բավական հարթ իրավիճակ է նաև Սյունիքում, որտեղ մի կողմից գրագոցներն են ադրբեջանական, բայց մյուս կողմից աշխարհակահաղաղական ուժերի ներգրավվածությունն է, Իրանից հետո Ռուսաստանի Տաշնությունը պաշտոնապես հայտարարեց, որ հյուպատոսություն բացելու ծրագիր ունի, և հայտ է ներկայացել այդ առումով, Եվրոմիության թիտորդներն են այնտեղ բավական ակտիվ, և արդեն Վաշնական լրահոս կա, որ նաև Եվրոմիության թիտորդները այդ բարեկային առաքելության, Լաչինի միջանցքում գործող բարեկային առաքելության մաս կազմելու համար արդեն ժամանել են Հայաստան։ Մենք տեսնում ենք ընդհանուր համապատկեր ռուսական գործոն, հավաքական արևմուտք, Վաշինգտոնից հնչած հայտարարություններ, անպայման
նախարարական ծեվաչապով հանդիպումը գայացնելու Եվրոմիության դիտորդական առաքելության ընդլայնումի փորձեր, այս բոլորը խոսում են մեր օրագարկերի աշխարհակաղակականացման մասին, ինչը եթե մի կողմից բարձրացնում է իրավիճակը, մյուս կողմից նկատի ունենալով, որ գլխավոր խաղացողների, այս քերդերությունների, ներկայությունների առումով թերևս չկա ընդհանուր կոնսենսուս, դա նշանակում է ստատուս քվոյի ցկում եւ ուրեմն այս բանակցությունների առումով դարբեր ծեվաչափերի աշխատելու ականատես կլինենք, զուգահեռ գործընթացներ բանակցային, եւ այդ բոլորը կարելի է բնութագրել իբրև դարաշրջանում, արավային Կովկասում եւ հատկապես Հայաստան, Ադրբեջան, աս ուրեմն բանակցային գործընթացի նոր բանակցումը։ Շատ լավ, այն ինչ որ դուք նշեցիք, ամբողջը խոսքը գնում էր Հայաստանի ինքնիշխանության նկատմամբ ֆիզիկական ոտնձգությունների վերաբերյալ, բայց զուգահեռ ընդհանում է նաև այս շաբաթվա մեջ, պաստորեն մենք անցած շաբաթվա մեջ ունենք այդ դեպքերը, որ մենք ունենք նաև գաղափարաբանական այսպես հարցակումների հետ գործ, ես նկատի ունեմ այն, որ Նիկոլ Փաշինյանը անհասկանալի ելույթ ունեցավ ազգային ժողովում, կիսվեց իր մտքերով Հայաստանի զինանշանի վերաբերյալ, ես նկատի ունեմ այն, որ Ալիևը հանդես եկավ հայտարարությամբ, որ ուրեմն մենք դե ֆակտո ուրեմն սահմաններ ունենք, բայց դե յուրը այդ սահմանները չունենք եւ ինքը սահմանները կգծի այնտեղ, որտեղով ուզում է։ Մենք կարելի է ուշադրություն չդարձնել այս ամբողջի վրա, եթե նրանք որոշակի այսպես սինխրոն ձևաչափով չընթանային, չգային դեպի ուրեմն Հայաստանի հասարակություն, այստեղ հարց է առաջանում, արդյոք Թուրքիան, Ադրբեջանը այսպես կուլիսներում Հայաստանից որոշակի նաև գաղափարական պահանջներ ունեն, ասենք հրաժարվել պահանջատիրությունից, հրաժարվել ցեղասպանության ճանաչումից, մոռանալ այն ամբողջ ինչ որ եղել է 100 տարի առաջ, եւ միայն այդ դեպքում կարող է պատահել մեր գոյությունը, հանդուրժվի թուրքական պետությունների կողմից։ Այո, շատ ճիշտ է ձեր դիտարկումը, հարկերի դիկրան, որովհետև զինանշանի մասին Պաշինյանի հնչեցրած տեսակետները ուղղակի կապվում են արդակին քաղաքականության հետ, սահմանակցման, սահմանազատման գործընթացի հետ, ընդ որում ոչ միայն Ադրբեջանի, այլ նաև Թուրքիայի հետ։ Ինչ ասեց Նիկոլ Փաշինյանը, ասեց մոդավորապես միտքայինները, որ մեր զինանշանը այսօրվա մեր պետության հետ ինչ կապ ունի։ Այս հարցադրումի ձևակերպումով Սեյության նաև նախանշեց զինանշանի, ոչ միայն զինանշանի, զինանշանի խորտանշած մեր ընդհանուր ազգային քաղաքապարախոսյան, քաղաքական ընդհանուր ուրեմն ուղեկցի փոփոխության անհրաժեշտության մասին։ Բայց մենք հետևյալ անկամանքները պետք է նկատի ունենանք անպայման։ Ուրեմն խնդիրը որոշ նաև սահմանադրական իրավական դրույթներ ունի, եւ սահմանադրության հոդված 13-ը, որը խոսում է եւ դրոշի, եւ զինանշանի, եւ օրդներքի, եւ մայրաքաղաքի մասին 4 փաղաթրիչ ունի հոդված 13-ը, եւ եթե ուշադիր նայենք, անպայման կնկատենք, որ հոդված 13-ը ամբողջովին Հայաստանի առաջին հանրապետության որտեգրած խորհրդանիշների վերաորտեգրումն է։ Այսինքն բադահական չէ, որ ուրեմն երբ Հայաստանը վերանգախացավ 1991-ի ուրեմն
սահմանադրությամբ, պետության, ուրեմն գերդումով, շատ խորը ազգային փիլիսոփայություն է ներառվել Հայաստանի առաջին հարաբերության խորհրդանիշերի վերաորդեգրումով. Սա ամիջականորեն գաղվում է, հոդված 13-ը ամիջականորեն գաղվում է անկախության հռչակագրի հետ, որտեղ նշված են շատ կարևոր համահայկական իրավատրույթներ. Եվ ցեղասպանության միջազգային ճանաչում, եւ հայոց հայ ժողովրդի պատմական իրավունքների վերականգնում, համայն հայության իղծերի գենսակորձում, մայիս 28-ին ավանդույթների շարունակում, ուրեմն գաբելով անկախության հռչակագրին, հոդված 13-ի ձևակերպումով, բանաձևումով, իրավական ամրագրումով, անգամ այն իշխանությունը, առաջին իշխանությունը, Դերբեդրոսյանի գլխավորած իշխանությունը, որը հետո նաև ցեղասպանության ճանաչումը դուրս բերավ Հայաստանի առաջին քաղաքականության օրագարկից, կամ նաև հանդես եկավ ավելի ուշ պատերազմ, թե խաղաղություն վերջանալու բահը խորակիրով հոդվածով, անգամ այդ իշխանությունը, ուրեմն, որդեգրել էր առաջին հանրապետության խորհրդանիշները եւ անկախության հռչակագրում ամրագրել էր այն բաղադրիչները, որոնց մասին նշեցի ես։ Այսինքն այս բոլորը նպատակ ունեին Հայաստանի այսօրվա հանրապետությունը համարել իրավաժարանքորդը Հայաստանի առաջին հանրապետության, եւ սա շատ կարեւոր իրավական փիլիսոփայություն է ներառել իր մեջ, պատահականություն չեն այս բոլորը։ Ուրեմն առանց այս բոլորը նկատի ունենալու զինանշանի ժամանակավրեպության մասին խոսելը, կարծում եմ, նաև իր մեջ ունի հակասահմանադրական էություն։ Եվ նման ելույթից պետք է մեկնաբանել, որ կամ, այսինքն այս իրավական փիլիսոփայության, սահմանադրական փիլիսոփայության ոգին անկիդագից են, կամ էլ նախապատրաստվում է սահմանադրության փոփոխություն, որովհետև մինչև այնադեմ, որ գործող սահմանադրությունը հղում է անում անկախության հռչակագրին, անկախության հռչակագիրը ստանում է, դուրս է գալիս զուտ հռչակագրի բովանդակությունից և ստանում է նաև սահմանադրական իրավական ուժ։ Եվ ամենքնով պետք է անհրաժեշտ պահել և հոդված 13-ը սահմանադրության, և նաև սահմանադրության այն բաժինը, որը հղում է անում սահմանադրության։ Եվ այսօր գա սահմանադրական հիմք, իրավական հիմք, որը հակասահմանադրական կհամարի որևէ համաձայնագիր, որը կընդունի Արցախ-Ադրբեջանի գազում, որովհետև անկախության հռչակագրում խոսվում է Արցախի վերամիավորման, Հայաստանի Հանրապետության վերամիավորման մասին։ Նաև հակասահմանադրական համարվի որևէ հատուկ իրավապայմանագրային համաձայնություն Թուրքիայի հետ, որը նաև կճանաչի այսօրվա սահմանները։ Գիտեք, քաղաքականության մեջ երկու թրույթ կա նաև սահմանների ճանաչման, երբ անդամակցում ես ինչ-որ միջազգային վերպետական գազմագերբության և անուղագիորեն ճանաչում ես մյուս անդամ երկրի տարածքային ամբողջականությունը, և դա գա նաև ուղագի իրավապայմանագրային բռված հատուկ համաձայնություն, որը կճանաչի տարածքային ամբողջականությունը և որը կներառի հատուկ կետ, որ ուրեմն կողմերը հետ այսու չեն բարձրացնելու որևէ տարածքային պահանջ։ Նման պայմանագիր այսօրվա սահմանադրությամբ կարող է նկատվել հակասահմանադրական, որովհետև նաև անկախության հռչակագիրը խոսում է հայոց պատմական իրավունքների վերականգնման մասին։ Այս բոլորը շրջանցել է, այս բոլորը անդեսել է, և ուրեմն առանց հստակ հիմնավորումների նոր բանավեճ անալը, թե զինանշան այսօրվա մերբերության հետ կապ չունի, գարձում եմ, որ առնվազն
ոչ միայն չի համապատասխանում Սահմանադրության եւ Անկախության հռչակագրին, այլ նաեւ անդեսում է Հայաստանի Հանրապետության առաջին հանրապետության իրավաճառանքորդ լինելը։ Իրավաճառանքորդությունը նաեւ կարող է իրավական հիմք ծառայել Սահմանազատման, Սահմանակերպման գործընթացին, իրավաճառանքորդ լինելը, մայիսի 28-ին ավանդույթները շարունակելը կարող է նաև շատ հերահար նպատակով մեր համազգային բանջարության հիմնական ուղղությունների վերարձարձման առիթ ապահովել իրավական օրենքը։ Այո, իհարկե։ Շահան, դա այդպես է, եւ ես այստեղ ուզում եմ մեկ այլ բանի վրա ուշադրություն դարձնել, որը որ Փաշինյանը ակնարկեց մեկ այլ էպիզոդում այդ օրվա ելույթի, որ այս գերբը նշանակում է, մենք ասում ենք, եկեք մեզ ոչնչացրեք, այսինքն մենք վտանգ ենք ներկայացնում թուրքական գոնե երկու պետությունների համար, եւ բնականաբար իր պատկերացմամբ խաղաղության ժամանակը ժամանակաշրջանը կարող է լինել միայն անժամանակ, երբ իրենք հասկանան, որ մենք վտանգ չենք ներկայացնում։ Դե վտանգ չներկայացնելու տարբեր ձևեր կան, բայց հիմնական ձևը, որը կարծես թե ընտրել է մեր վարչապետը, դա նաև որ մենք պիտի լինենք այնքան թույլ, որ մեզնից վտանգ չներկայացնենք։ Ես ուզում եմ հիշեցնել ձեզ, որ իրականության մեջ Թուրքիան շատ անգամ է բախվել Հայաստանի կողմից թեկուզ անուղակի արգելքների, օրինակ հիշում եք նույն Եվրոմիության հետ ինտեգրվելու Թուրքիայի պատմությունը, որին հիմնական խնդիրներից մեկը դնում էին Թուրքիայի առաջ ցեղասպանության ճանաչումը, եւ փաստորեն Հայաստանը այդ իմաստով Թուրքիայի համար այդ վտանգը ներկայացնում էր։ Հիմա եթե այդ տրամաբանությամբ մոտենանք եւ մենք ունենք այս պայն թույլ վիճակ, ապա ինչու Թուրքիան պիտի հիմա մեզ չստիպի, որ մենք այսպես հրաժարվենք այդ ցեղասպանությունից, ընդհուպ միջև նրան, որ ասենք, որ ուրեմն ինչպես Ալիևն է ասում, Արցախը դա Ադրբեջան է, ցեղասպանությունը դա չի եղել, եւ այդ տիպի ինչ որ մտքեր, որոնք որ կբերեն ուրեմն թուրքական աշխարհի կողմից հայկական պետության գոյության վտանգի այդ գիտակցության նվազեցման։ Արդյոք ձեր կարծիքով նման ճանապարհ սկզբունքորեն հնարավոր է։ Չեք, կարծում եմ, որ այս նախապայմանները չեն ավարտվելու, այսինքն Թուրքիայի առաջ քշած նախապայմանները, գիտեք, սկիզբը անընդհատ խոսում էին, որ այս երկխոսությունը Անկարա-Երևան առանց նախապայմանների է։ Հետո հնչեց նաև Բաշխանական Անկարայի կողմից Զանգեզուրյան Միջանցքի նախապայմանը, առ այս պահը Անկարան ուրեմն ամբողջ երկխոսության գործընթացը փոխկապակցում է Ադրբեջանի հետ խաղաղության համաձայնագրի գնկման հոլովույթի հետ։ Միբահ նաև մի քանի առիթով հնչեցին տեսակետներ Անկարայից, որ Հայաստանը պետք է փոխի սահմանադրությունը, եւ այստեղ է այն վտանգը, որի մասին քիչ առաջ խոսում էինք, այդ ամբողջ հղումը սահմանադրության անկախության հռչակագրի, անկախության հռչակագրում ամրագրված հիմնադրույթները, մեր համահայկական օրակարգերի շուրջ զինանշանը։ Եվ եթե ի վերջո մենք յուրաքանչյուր նախապայմանի պիտի զիջենք, այդ նախապայմանները շարունակվելու են, այսինքն եթե անգամ ցեղասպանության ճանաչումի մասին սկիզբը չէին խոսում, բայց Չավուշօղլուն մի քանի առիթով մամուլի ասուլիսի ընթացքում վերադարձավ նաև ցեղասպանության ճանաչման այդ նախապայմանին, այսինքն
ասել, որ ընդառաջ գնալով այդ նախապայմաններին կամ ուրեմն մեր համասկային օրագարկերը եւ դրանց խորտանիշները բախելով մենք կգնանք ինքնաոչնչացման եւ այլն, դարձեմ, որ քաղաքական իրականության հետ աղերս չունեն այս բոլորը։ Նույնը եղավ նաեւ Նեմեսիսի Նեմեսիսը խորտանշող արցանի գանկնեցման առիթով Թուրքիայի բարձրացած աղմուկին։ Այս բոլորը ընդամենը բադրվակներ են ջնշելու, երկխոսության կորզնտացի իմիտացիա անելու եւ ըստ էության որևէ դեղաշարժ չապահովելու, մինչեւ Ադրբեջանի հետ Ադրբեջանի ճշտած կանոններով խաղաղության համաձայնության չկնա Երևան։ Եվ որովհետև նաև այսօր գա աշխարհակաղակական ներգրավվածություն, այսինքն կարծում եմ, որ կան Մոդենա Ռուսաստանի Դաշնության խաղաղ զորքերի ուրեմն արակելության ժամկետի ավարտը, այնքան ուրեմն գաշխուժանան հաջախագի կդառնան նաև դարբեր ձևաչափերով բանակցային գործընթացները, նախաձեռնությունները, հայտարարությունները եւ այլն։ Այսինքն այս զուգահեռ երաշխավորական հագամարտությունը, միջնորդական հագամարտությունը թերևս գակտիվանա, գաշխուժանա, նոր թափ կհավաքի մի կողմից Ռուսաստանը ամեն ջիկ պիտի փորձը, որպեսի երկարացեք իր խաղաղ առաքելությունը, մյուս կողմից հավաքական արևմուտքը ակտիվ լիներ տապանցեր շրջան դուրս մղելու համար ռուսական կորձոնը։ Այս առումով նաև նախարարական մակարդակում գումարված ՀԱԲԳ-ի համակումարին հնչած դեսագետները Լուկաշենկոյի ուրեմն հայտարարածը, որ Երևանի ակնկալիքները ՀԱԲԳ-ից արդար են, ուզում են նաև ՀԱԲԳ-ի առաքելության համար ստանալ համաձայնություն, նոր նախաձեռնության փանտես կան գաղարկիրելու համար նոր միջազգային երաշխիքները կամ նոր գործիկագազմերը, որը առաջարկում է Վաշինգտոնը։ Գիտեք, անվերջ խոսվում է ուրեմն Բաքու Ստեփանակերտ բանակցային նոր ձևաչափ ձևավորելու, եւ դա պայմանավորվում է նաեւ միջազգային երաշխիքներով, որոնք պիտի ապահովեն Արցախի ժողովրդի իրավունքներն ու անվտանգությունը։ Կարծում եմ, որ ոչ իրավունքները, ոչ անվտանգությունն է հիմնական նպատակը այս դեպքում, հիմնական նպատակը նոր գործիկագազմով, նոր երաշխիքներով դարաշրջան հուտ գործելն է եւ նաեւ հագագշվելն է ուրեմն ռուսական նախաձեռնությունը։ Շնորհակալություն պարոն Գատարյան։ Ես կարծում եմ այս հաղորդում այսքանով կամփոփենք, հաջորդ շաբաթ եւս մենք կփորձենք ձեզ հետ ամփոփել շաբաթը։ Շնորհակալություն, սիրելի բարեկամներ, շնորհակալություն հայտնենք պարոն Գանտահարյանին եւ մաղթում եմ ձեզ ամենայն բարիք եւ միջև նոր հանդիպում։